Այստեղ թխում ենք հացը, որը որ ուտում ենք երկարօրյայի ժամանակ, պարտեզներում, մեդիա հյուրասիրությունների ժամանակ նաև, ինչու չէ։ Հիմա այստեղ խմորը ես արդեն պատրաստել եմ, քանի որ դուք քիչ ժամանակ ունեք, չէ՞։ Հիմա երեխեք ջան, ասեք տեսնեմ խմորի մեջ ինչ բաղադրիչներ կան։ Ալյուր։ Ձու։ Չէ, ձու չկա։ Հացի խմորի մեջ ձու չի լինում։ Հացի խմորի մեջ լինում է ձու։ Ձեթ։ Ձեթ։ Ջուր, ահա։ Ձեթ, այո։ Ամենակարևորը որ համը տալիս։ Էդի ալյուրն է։ Չէ։ Խմորիչը։ Հացին ի՞նչն է համ տալիս, առանց դրա համը չի լինի։ Աղը, երեխեք, աղը։ Համարը ձեթ։ Հա, սիրում ես։ Խմորով աշխատելը նաև երեխեք սթրեսից է անում մարդուն, հանգստացնելով հատկություն ունի նյարդերը։ Փորձել եք ոնց որ պլաստիլինը։ Բոլորը ունեք։ Այո։ Ես արդեն իմ խմորը բերեմ, որ սենց կծիկները։ Արագ դեպի ներս կարը տանում ենք։ Այսպես, տեսեք։ Հետո այս կողմի վրա թեքում եք ու այսպես ձեռքով, այսպես շարժումներով կլորացնում եք։ Ստանում եք գունդ։ Տեսեք։ Մենք գունդը թողում ենք մի փոքր, ինքը ավելի հասունանում է, ընդհանրապես թավայի մեջ, նոր բացում ենք, տեսք ենք տալիս, հացի ձև ենք տալիս։ Որպեսզի այդ գունդը, հետո ձևավորած հացը, երեսը չչորանա, չճարվի, երեխեք, սկսում ենք բուլամաշ, вот, բուլամաշ, սա բուլամաշ է կոչվում, երեխեք։ Սա կարելի ասել խյուս է, ալյուրից պատրաստված, ալյուրից, եռացած ջրից ու ձեթից։ Հա, խմորը հնարավորինս, ոչ, նայ, երեխեք, հիմա բացում ենք այսպես, հնարավորինս բարակ, հələ փորձեք այսպես հնարավորինս բարակ, սա անում ենք մատնաքաշը նույնպես հայկական հաց է համարվում, մատերով եմ ձևավորում, քանի որ փոքրիկ է, չէ՞, տեսքը, չափսը։ Այսպես, հիմա փոքրիկ մատնաքաշ։ Հիմա բատոնի օրինակ ցույց տամ, ով էր ուզում բատոն անել։ Մեծ մատնաքաշը։ Դե նույնը արա։ Մինչև վերջ փաթաթում ենք, վերջում ծայրերը ամրացնում ենք, այսպես։ Եղավ փոքրիկ բատոն։ Այո։ Քոնն է։ Դե հիմա իմ տղա դիր թավայի մեջ ու բուլամաշ սկսի։ Ես հիմա բերեմ վեց մասի կաշառը։ Կլոր սիրուն է։ Ինչ մեծ սև գույնի բան է։ Այս Այստեղ մենք նաև ամբողջահաճակի ալյուրով հաց ենք պատրաստում։ Այս սև թավա։ Դուք ծանոթ եք ամբողջահատիկի ալյուրով հացին։ Լսել եք։ Ես Տեսեք, երեխեք, ծանոթացեք, սա ամբողջահատիկի ալյուրն է, որը տարբերվում է սովորական, ձեռքով ձեռք տվեք, որ տարբերությունը զգաք։ Խոշոր է, թեփ է մեջը։ Ես արել եմ, կոտրել։ Լավ է, վերջիս։ Вообще чисто։ Բուլամաշի։ Լավն է, լավն է, լավն է։ Բագետ ես թխել։ Սոֆ։ Ես էլ եմ թխել։ Քոնի ինչ է, Սոֆ, տեսնենք։ Մատնաքա, ոյ, անցքով։ Այս պուրի լինի։ Այո, պուրի է նման։ Սա էլ իմն է։